Բարև ձեզ, Անահիտ։ Կմասնակցես իմ բլիցին, որի շրջանակներում կարող ես հաղթել մեկ գիրք։ Ահա, կմասնակցեմ։ Բլիցի ընթացքում հնչելու են 5 հարցեր, այդ ես եմ որոշելու։ Սպասել հոպար, բայց դու հարցերին պետք է պատասխանես շատ արագ։ Առաջին հարց եւ 1/5 գիրք։ Ո՞րն է Ֆրանսիայի մայրաքաղաքը։ Փարիզ։ Մալադեց։ Գիտեիր։ Okay։ Հիմի սա 5 հատ ասիական երկիր։ Կորեա, Հարավային Կորեա, Հյուսիսային Կորեա, Չինաստան, Ճապոնիա, Թայլանդ։ Գիտեիր։ Okay, երրորդ հարց, սա Պյութագորասի թեորեմը։ Այդ ջրի քառակուսիների գումարը հավասար է ներգնացքի քառակուսուն։ Չորրորդ հարցը ինչ տամ, չպատասխանես։ Դու այդ հարցերին մտածում էի, ես չեմ պատասխանել։ Սա Կարամազով եղբայրների անունները։ Իվան, Ալյոշա եւ Դմիտրի։ Պատասխանես, հա։ Վերջին հարց։ Սա Արտաշես Պապիկյանի ծննդյան օրը։ 05 09 2024։ Մալադեց, դուք հաղթեցիք մեկ գիրք։ Արտաշես, դու կմասնակցես իմ բլիցին, որի շրջանակներում կհաղթես մի հատ բուլկի։ Ո՞րն է Բելարուսի մայրաքաղաքը։ Ուրեմն ժողովուրդ, ինչպես խոստացա Անահիտին, ավելջիր կրվա Անահիտին, գնում ենք գնելու, գնում ենք տուն, հերիք եղավ ստեղ։ Մտանք մենք Անահիտի սիրած խանութ։ Ես կփորձեմ մաքսիմալ շահած դուրս գալ ես։ Կարող a little life Հանյա Յանագիհարա, բայց մեկ րոպե։ Չէ, այս կլասիկայի էս բանը չեմ ուզում ես հավաքած։ Տես արդեն կա, բայց ես չգիտեմ։ The Full Moon Coffee Shop, coffee shop, coffee shop. Coffee shop это то, что мы любим, но я что-то хочу сегодня, хочу что-то особенное, что-то I don't want it. 20 հիմա էս է շատ պոպուլյարնի։ Հետաքրքիր փաստ։ Խանութում աշխատող չկա, եկե մտել ենք մեր համար։ Գրքի գողը գող չի, ինձ տենց են ասում։ Դե ինչ արած։ Կասեմ գրքի գողը գող չի, մենք գնացինք, սա գողություն չէ։ Ինչ եք կարծում, արժի այս գիրքը վերցնել, թե ամեն դեպքում A Little Life։ A Little Life-ը ես չեմ կարդալու։ Ինչ, անկեղծ ասած, այս պահին ես չեմ կարդալու եւ մոտակա շրջանում A Little Life-ը։ Ինչի վերցնել այդ գիրքը։ Կհարցնեք դուք։ Եվ ես չեմ պատասխանի այդ հարցին։ Իսկ Lessons in Chemistry-ն? Chemistry, կներեք, սխալ եմ ասել։ Ես հավանաբար կկարդամ։ Դու ընտրես։ Ընտրեցիր, բայց դա շվեդերեն է։ Ռուսաստանի ռազմական ֆակապները։ Տղես այնտեղ իրան կորցնում է արդեն։ Լավ, երևի ես վերցնենք գնանք, որ այս երեխային շատ չտանջենք։ Ինչ ես կարծում։ Եկեք լավ, կանգ առնենք այս գրքի վրա, ինչ ասեմ։ Ես սա մի անգամ պատվիրել էի, չհասավ։ Կամ մենք չգնացինք վերցնելու եւ թե Nexus-ը։ Չէ, լավ։ The Myth of Normal, մեկ էլ սա էր ինձ հետաքրքիր։ Բայց քանի որ վերջերս ես շատ non-fiction գրքեր ունեմ, իսկ non-fiction կարդալը ավելի ժամանակատար եւ էներգիատար է։ Ես այնպես լուրջ պիտի ասի, կարող է։ Եվ մեր փոքր ժամանակվա մարկերներից կհիշեք։ Չէ, բայց փոքր է։ Խնդրեմ։ Thank you. Thank you. Ժողովուրդ, ուրեմն Flying Tiger-ը իմ սիրելի խանութներից մեկն է եւ ես շատ մեծ հաճույքով կաշխատեի իրենց ամբասադոր որպես, որովհետեւ սիրում եմ էլի կարճ ասած, oh my god, oh my god։ Սա, oh, սա չէ, սա։ Դոնա։ Չէ, մենք առողջ ենք։ Շատ սիրուն է ժողովուրդ։ Առնենք մեր հավաքածուի համար բրոկոլի ու պամիդոր։ Գնացինք, չենք ջղայնացնում փոքրիկին։ Այդտեղ հետաքրքիր բաներ կան իհարկե։ Study planner։ Մենք սիրում ենք, ունեմ ես, չէ, այս weekly planner-ը, դրանից չունեմ։ Հրաշք ուղղակի, այս խանութը ուրիշ կերպ ոնց կարող ես անվանել, եթե ոչ հրաշք։ Ամանորյա իրեր զեղչված։ Պատմեմ զավեշտալի մի։ Էլի հետո։ Չէ, լավ, ճամփին պատմեմ։ Մտա SD քարտ առնելու։ Ինչ է SD քարտը։ Էս որ կամերա որ ես կնկարեմ, իրա քարտն է։ Ասեցի, եղբայր, ինձ ցույց տուր SD քարտ, որը կնկարե 4K որակով ու շատ թանկ չէ։ Եվ 128 գիգաբայթ է։ Ինքը սավ ասեցի, բացեցի ես հենց իրանց սայթը, ցույց տվեցի ինչ որ մի հատ ինքը random է, ինքը ոչ Samsung է, ոչ բան, random մոդելի է, բայց այսինքն անուն չունեցող բրենդ էր, բայց ինքը լավ արագ բան էր, քարտ էր, էլի, որովհետև այս քարտը, որը որ ես մի նկարեմ, շատ ժամանակ ուղղակի չի հասցնե լավ որակով նկարե ու վիդեոն կանջատվի։ So, okay, այս քու ցույց տվածը եղբայր, թույլ է։ Ես այս կամերայի համար կառաջարկեմ Samsung-ինը։ Ասեցի Samsung-ինը բեր տեսնիմ ու իմ ուզածը բեր տեսնիմ։ Բերեց, իրեք հատ բերեց, երկու հատ է էս իմ սածս բրենդի, մի հատը Samsung։ Ու ցույց կու դա, վրան գրած է։ Ուրեմն այդ իմ սածս բրենդինը թույլը, որը ահագին էժան էր, չէր նկարե 4K, բայց էժան էր ու շատ թույլ էր, համարյա էս որը որ ես կնկարեմ դուրպես։ Կար մի հատ էս իմ սածս բրենդի լավ արագը, շատ արագը, որը հենց վրանը գրած որ 4K-ի համար է հատուկ, քիչ եմ ավելի թանկ, ու դուրից ավելի թանկ Samsung-ը, որը թույլ էր էս իմ սածինից, էսի։ Միքսեմ, եղբայր, Samsung-ից արագ է էս իմ սածս։ Հա, կսե, որովհետև Samsung-ի բանը, չէ, պոպուլյարնի։ Так что ուշադիր եղեք, ժողովուրդ, ձեզ խաբում են։ Մարքեթինգը գեշ բան է, շատ գեշ բան է, եթե դուք նամանավանդ չեք հասկնա այդ ինչ որ բանից։ Հետները դա արեստավոր տարեք, ու թե չէ ձեզ կխաբեն։ Մի խաբվեք։ Մի խաբվեք։ Ես այս թեմայով ավելի գիտական շատ մեծ խաղացողներ, Կանեմանի տեսությունը ուսումնասիրեք, աղավաղումները մտածողության, եւ կտեսնեք, թե մենք իրականում ինչքան անգիտակից որոշումներ ենք կայացնում, չգիտակցված, սենց ասեմ։ Ուրեմն գնում ենք մենք տուն, որից հետո ես գնում եմ Փադելի։ Իսկ մենք գնում ենք մեր Փադելին։ Ահա, տնեցիկ իջան, այսինքն մենք գնում ենք Փադել խաղալու։ Դու այստեղ ես ապրում, հասցեն Ասեն հասցեն 3D էլի Գլեոնս ես իմ չգիտեմ ինչ, բայց 3D է։ Հասցեն Պալիտենը, որ ֆանատներդ գան։ Այո։ Ուրեմն ես Վահե ջան, բան էի, չէ՞, պոդքաստեր էի մի օրով երկու օրով։ Մի խոսքով, ինքը խմած էր ու չէր ուզում մենակ զուգարան գնալ։ Նա ուզում էր, որ մենք երկուսով գնանք զուգարան։ Մի daily vlogger եմ, Daily, այսինքն նկարում ես քո օրեկան vlogger, այո։ Ինչ ես անում։ Ամենօրյա vlogger եմ։ Հետաքրքրեց։ Տարբերությունն է, որ ոդկասթը այդպես է չգցեցի, իսկ ամենօրյա վլոգից արդեն երկու հաղորդում կա։ Դու ջեք ասում։ Այո։ Դա մի վլոգ էր հրաշալի է։ Ոդկասթը ճիշտ է, լավ չընթացավ, նամանավանդ առաջի անգամը, երբ որ ոչինչ մեկ ժամից ավել խոսեցինք, բայց չէր ձայնագրել։ Քո բոլոր գործողությունները հիմա նկարում ես։ Այո, բոլոր։ Բոլոր։ Բոլոր, բոլոր։ Նույնիսկ լողանալը։ Հələ այդ երկու օրվա մեջ չեմ հասցրել լողանալ։ Վահենք ամսի քանիսին։ Ամսի 29-ին ես եւ այլ 9 հոգի, այսինքն ընդհանուր 10 հոգի գնում ենք Եգիպտոս, Հուրգադա։ Իսկ ես սկսեմ Հուրգադա ակուլաներ կա, զգույշ եղի։ Իսկ ովքեր Հուրգադայում եղել են այ Եգիպտոսում, ասում են չկա ակուլաներ։ Դրա համար պաշտոնապես այսօր Ովքեր այս եղել են վիդեոյի ու կփաստեն որ չկա, իրանք իրանց չի կերը պրոստը ակուլան կսեն։ Իսկ այն մարդիկ ովքեր որ կերել է արդեն ակուլան, իրանք չեն կրնա բանսեն։ Նախ մենք Չկան իրանք։ Դե լավ, հիմա 10 հոգով ենք, հա թող մեկը կորի։ Բայց այդ մեկը չլինեմ ես։ Բայց ես անկեղծ ուզում եմ մի հատ է դայվինգ անեմ, է, այնտեղ։ Դայվինգը շատ խելացի բան է միջայլոց, երբ որ այնտեղ Ակուլիկի հետ լողանալ։ Ակուլաների դեմ ամենաճիշտ բանը է դե էլի։ Ձևտալ թե որ դու ինքդ Դու չես թկած ունես, հա։ Այնտեղ նաև բան կա, սենց ասած ծառայություններ ափի մոտ, ձիեր, ուխտեր կա։ Հա, լավ, ես ուրիշ կողմ գնաց։ Լավ է։ Ձիերի ծառայություններ։ Հա։ Սիրուն ձիեր կան այնտեղ, իրենց մեծ նալերով։ Հա։ Ուզում եմ ձի քշեմ։ Ինչու՞ չէ ուխտ։ Այդ ցելի պատմություն ձի քշելու համար։ Չէ, չէ, վերջը, չէ, մենակ ձիի համար չէ։ Ուզում ես ձիով դայվինգ անես երևի, այդ Այ տեսել եմ դայվինգը չէ, բայց ձիերին սիրուն տուրիստները որ նկարներ եմ տեսել, ձիուն մտցնում են ջրի մեջ, նու համարյա կիսով չափ։ Ոսենք սիրուն նկարներ կարելի է ստանալ, ես էլ եմ ուզում եմ նկարներից ստանամ, էլի։ Դե մի պատկերացրեք, ժողովուրդ, 10 հայ են, չէ՞ սա։ Իհարկե։ Հա։ Այլազգ չկա այդ նրա։ 10 հայ։ 10 ջահել հայ արյունները մեջը կիեռա։ Դուք պատկերացրեք, all inclusive Եգիպտոս։ Ինչ ես պիտի անեն, պիտի խմեն ու սկսեն այնտեղ պիտի անիմաստ հագնեն եգիպտոսցիները։ Հետևեք լրատվամիջոցներին։ Դուք Թենիս կլուբ է այդ բանի։ Ռունդել։ Ֆանայ ճամփի ռունդելը չէ։ Հա։ Հա, մասսայական շնորհակալություն ուզում եմ հայտնել Մարտինին իմ բոլոր ֆանտաստիկ նկարների համար։ Իմ Instagram-ի էջը մենակ Մարտինի արած նկարներն է, որ սենց պրոֆեսիոնալ։ Տենց որակով նկարներ։ Դե լավ, պետք չէ շնորհակալություն այդ։ Դե լավ, այս բամբներ կեմ եկել։ Այն կոնյակը դրել եմ հետը։ Մի խոսքով այդ որակով նկարները, որ ես ունեմ Instagram-ում, մրդո։ Շնորհակալություն լավ խոսքերի համար։ Ես շոյված եմ, ինչ խոսք, Վայ Instagram-ի էջը բան description-ում, նկարագրության բաժնում։ Մարտին Իմ Պապիկյան։ դե Մարտին Պապիկյանի ընկերների շարքում կգտնեք ինձ։ Հա, հա։ Իմ բոլոր 17 պրոսմոտրներս կուգա քեզի։ Վերջացրեցինք մեր Պատելը։ Ինչ ես զգում։ Ես հիմա զգում եմ արմունկի ցավ։ Իմիջիայլոց շատերը պատելից հետո կսեն արմունկը ցավ է, բայց ես այդ Ես հասկացել եմ ինչից է։ Ինչից։ Որովհետև այդ մի ձեռով ես։ Հա, բայց ինչի արմունկը։ Ես օրինակ բանը։ Դե ինքը շարժում ես, քո ինքը ոնց որ ասած, ուս ավելի շատ կզգամ։ Հա։ Նայ, փակ է խանութը։ Լավ, էս ուր ենք ապրում մենք։ Հա, ոչ, կերտանք բենզակալոնկա։ Բենզին խմենք։ Խմենք։ Արի խմիչքը վերցնենք։ Պատելից հետո միշտ պետք է հոտ-դոգ ուտեք, որտեղ հոտ-դոգը ինքը մի հատ ուրիշ ուժ է, էլի տալի ինքը ոնց որ ու ջերմուկով, եթե ջերմուկ չֆեկալի, ինքը չի աշխատի։ Այսօրվա մեր հովանա։ Այս ճիճեն փակ, այսքան պարապել է, որ չկարանամ մի հատ դուր բացեմ։ Circle K։ Circle K-ը միակ բաց տեղն է այս ժամին։ Ստեղած հոտ-դոգները համով են։ Այս կկոչվի French։ Պաներով սասկի է։ Ես ուզել եմ մենակ կեչուպով, Վահեն ուզել է մայոնեզով էլ։ Բայց ես մայոնեզ չեմ սիրում։ Արա թու էս էլ էր կեչուպով։ Որ Հայաստան լինենք, մարդը մի հատ քյաբաբ կուտենք։ Ես շաուրմա կուտեի։ Ալավելի։ Շաուրմա ստե գոնե կա, բայց քյաբաբ։ Նշի քյաբաբ պաբանք սարքեք ուտեմ։ Բայց հիմա այս սիտուացիայի հետ եմ ես։ Այնտեղ Հայաստան երբ ուզես կարաս, նամանավանդ մատնակաշ է կարաս վեգանես։ Տեսակ ինչ մեղք ենք մենք, որ մատնակաշ կերազենք արդեն։ Ես Հայաստանից ինձ բերում եմ միշտ։ Սամոլյոտով գալի հասնում է ինձ։ Որ սահմանից բան նարկոտիկ կան սկսեն, դու ան ինչ էր։ Կոնտրաբանդա։ Ուզես այն պրոպագանդա։ Իմ բանը հիշեցի։ Այստեղ կտնեմ։ Это бастурма. Это не колбаса, это бастурма. Ահա, ժողովուրդ ջան, Վահեին հաջողերեցինք։ Ու մի գնում ենք տուն։ Գնում ենք տուն։ Այսօր այսքանը, այս մեր երրորդ օրն էր։ Շքան հետաքրքիր ստացվավ, չեմ գիտեր։ Հուսամ ձեր դուրը կգա։ Հետևեք մեր վլոգին, գրեք ձեր կարծիքները։ Հաջողություն։ Լույսերը տան։